Աղջիկ, որ երազում է եւ իրականացնում երազանքներ։ Արդեն 13 տարի Արմինեն Եղեգնաձորում իր հիմնած Մոշ ստուդիոյում ստեղծում է ձեռագործ աշխատանքներ՝ հագուստ են կարում, նկարազարդում, ասեղնագործում։ Իմ երազանքներ մանկության ստեղծել մի անկյուն, որտեղ ես նաև կօգնեմ այլ աղջիկների ստեղծել իրենց երկ երազած հագուստները, կրել եւ առանձնանալ հասարակությունից իրենց յուրօրինակությամբ։ Արմինեն մասնագիտությամբ թուրքագետ է։ Երևանում սովորելուց հետո մանկության երազանքի հետքերով վերադարձավ հայրենի քաղաք։ Փոքր քայլերով, դժվարությունները հաղթելով ու ինքնակրթվելով ստեղծեց արվեստի կենտրոնը, որտեղ իրականացվում են նաև վարպետության դասեր։ Կարուձև են սովորեցնում ձեռագործ հմտություններ, պատիկա, ասեղնագործություն ու տիկնիկագործություն։ Լինելով կին և ծավալելով բիզնես փոքրիկ քաղաքում, ես ինքս հանդիպեցել եմ բազմաթիվ դժվարությունների և կարծրատիպերի և հասկացել, որ ամեն երազանք հնարավոր է ի կատարածել նույնիսկ փոքրիկ գյուղում։ Ինձ դիմեցին բազմաթիվ կանայք, բազմազավակ մայրեր, միայնակ մայրեր, երիտասարդ աղջիկներ, ում մեր սրահը հնարավորություն է տալիս նույնիսկ սովորել։ Նրանք այստեղ ստեղծում են Made in Armenia handmade աշխատանքներ, որակյալ ու ինքնատիպ։ Մեզ մոտ շատ հետաքրքիր ավանդույթ ունենք, ավելացած կտորի կտորներով փորձում ենք նաև հաճախորդին նմանակ տիկնիկ պատրաստել եւ իր նույն զգեստից ենք կարում, այսպես նվիրում ենք հաճախորդներին։ Արմինեն, երբ սկսում էր բիզնեսը, միայն կիսախարխուլ շենքը կար, որը քայլ առ քայլ ոտքի կանգնեցրեց, տեխնիկապես վերազինեց ու դարձրեց Եղեգնաձորի կարևոր մշակութային կենտրոններից մեկը։ Տարիների ընթացքում ունեցել ենք հաջողված գործընկերության բազմաթիվ օրինակներ, որոնցից է նաև Ագբաբանկի հետ մեր համագործակցությունը, որի շնորհիվ էլ փորձում ենք զարգացնել մեր բիզնեսը։ Արմինեն ստեղծում է հավաքածուներ, որոնք աշխարհին ներկայացնում են մեր հարուստ մշակութային ժառանգությունը։ Այդպես հավաքածուներից մեկը կրում է միջնադարի հայ վարպետ Մոմիկի անունը։ Մեր բիզնես նպատակներից մեկն է եղել նաև մեր արտադրանքում արտացոլել հայկական մշակույթի տարերը և ավելի մշակույթը տարածել, նաև ստեղծելով հայկական ապրանքանիշ, դրանց վրա շեշտադրելով խաչքարերի զարդանախշերը։ Մեր թիմը սկսեց ուսումնասիրել խաչքարերը և այդ օրնամենտները օգտագործել հավաքածուներում։ Մոշի թիմը ակտիվ մասնակցում է արտասահմանյան ցուցահանդեսների, ձեռք են բերում նոր կապեր, նաև սեփական հարկի տակ ընդունում համաշխարհային ճանաչում ունեցողների։ Ծանոթացանք նաև Քիմ Քարդաշյանի հետ, ով մեծ հետաքրքրություն ցուցաբերեց մեր ապրանքանիշի նկատմամբ և ինքը գնեց նաև մեր տիկնիկներից, շարֆերից, ինչպես նաև հետագա համագործակցության շրջանակներում տարին մեկ անգամ նաև գնումներ է կատարում մեր ապրանքներից։ Բիզնեսը չունի սեր, շեշտում է Արմինեն, կինը կարող է լինել գործունյա, գրագետ շուկայավարություն անել ու զարգացնել գործը, եթե կա նպատակ և հավատարիմ թիմ։ Ցանկացած ոլորտում, ինչպես նաև բիզնեսում, կարծում կապչունի տղամարդ ես թե կին, եթե ունես երազանք, պետք է հավատարիմ մնաս այդ երազանքին և ի կատարած ես քո բոլոր նպատակները։ Ցանկացած դժվարության հանդիպելիս պետք է հիշել նպատակի մասին, հենց երազանքին հավատարիմ մնալու խորհուրդն ունեն Մոշ ստուդիոյի այս հրեշտակները։ Այս ձեռագործ հրեշտակներն են, որոնց յուրահատկությունը կայանում է նրանով, որ նրանք պատրաստվում են պինգ-պոնգի գնդակներով և բնական փետուրներով, ամբողջությամբ արտադրական թափոններից, թելերից, կտորներից, ժանյակներից, ամբողջ խորհուրդը կայանում է նրանում, որ գնորդը կամ պատրաստողը հիշի, որ ինքը ունի երազանք և հավատա նրա կատարմանը։ Արմինեի մեծ երազանքը համանուն բուտիկներ ունենալն է եվրոպական երկրներում, իսկ առաջիկայում ցանկանում են նման կենտրոններ բացել նաև Գյումրիում ու Երևանում, հնարավորություն տալով ավելի շատ կանանց աշխատել ու ինքնադրսևորվել։